ավելի շատ ցարիքի հարկի վճարում են պարտավորությունը արդեն տեղափոխվում է Հայաստան։ Այսինքն Wildberries-ը պարտավոր է վճարի ավելի շատ ցարիքի հարկ այդ վաճարկի համար։ Այն ինչ որ ասենք փոքր ընդմիջին ձեռնարկատերից շատերը չեն վճարում, որտեղ գործում են շրջակի սահմանաչափով։ Այսինքն նույնիսկ կարելի ասել, որ Wildberries-ը գտնվում է անհավասար մրցակցային պայմաններում վատ իմաստով, քան տեղական շրջակայքով աշխատող փոքր միջին ձեռնարկությունները։ Բնականաբար այն գնային առավելությունը, որը որ կա, մենք տասնյակ տարիներով քննարկում ենք, մեծ սուպերմարկետները ավելի էժան են ապրանքը վաճառում, քան փոքր խանութները, գնում են այդ ապրանքը։ Եվ դա իհարկե անգլերեն ասում են economy of scale-ի հարց է, այսինքն մեծ մասշտաբով առևտուր անելու ժամանակ ավելի էժան գնով ապրանքներին հասանելիություն ունենալու։ Ինչ-որ խնդիր լուծում տալու եք, այսինքն այս բարձր։ Մենք հիմա ուսումնասիրություն ենք անում, մեզ դիմել են մի շարք ընկերություններ, մենք ուսումնասիրություն ենք անում, որպեսզի հասկանանք, թե արդյոք կա մրցակցության խաթարում, թե ոչ, բայց միաժամանակ մեր գործընկերներին կարող եմ առաջարկել դիմել մրցակցության պաշտպանության հանձնաժողով, եթե տեսնում են մրցակցության խաթարում, եւ այնտեղ փորձեն լուծել իրենց խնդիրները։ Ինչպես է, որ ԵԱՏՄ տարածքից ապրանքը ուրիշ ուղությամբ ավելի թանկ է գալիս Հայաստան։ Վերջ 7 անգամ թանկ։ Չէ, այդպես չի կարող լինել, կարող է լինել այն, որ կարող է լինել այն, որ Wildberries-ը ապրանքները ԵԱՏՄ տարածքից ինչու են շատ թանկ հասնում, բայց Wildberries-ը ավելի էժան։ Դե որովհետև այն տարբերակով, որով որ մեր փոքր միջին ձեռնարկությունները ապրանք են ձեռք բերում, դա ասենք 4-րդ, 5-րդ, 6-րդ ձեռքի վաճառք է, այսինքն կան մի շարք միջնորդներ գործընթացի մեջ, հետևաբար գները ավելի թանկ են, քան թե Wildberries-ի դեպքում, երբ ուղիղ արտադրողը ապրանքը վաճառում է ուղիղ սպառողին։ Մենք վճարում ենք ամեն կատարած ռեյսի համար, կարծեմ հուլիս ամսից է սկսվել, այսինքն մենք դեռ մոտ 2 ամիս է սուբսիդավորում ենք, տեսնում ենք արդեն որոշակի դրական դինամիկա ապրանքների լծվածության կամ ապրանքների այս նոր ուղղությամբ աշխատելու ուղղությամբ պետք է առաջարկեն կառավարությանը երկարացնել սուբսիդավորման գործընթացը։ Իսկ քանի գովան է բիզնես այս սրանով օգտվել։ Չեմ կարող հիմա ճշգրիտ թվեր ասել, բայց կարող եք հարցում ուղարկել, մենք կպատասխանենք։ Բայց Wildberries-ի փամփուսին չի նախատեսվում։ Դե տեսեք, մենք աշխատում ենք լիբերալ տնտեսական համակարգում, խրախուսում ենք օտարերկրյա ներդրումների ներհոսքը Հայաստան։ Մեր խնդիրը ապահովել հավասար մրցակցային պայմաններ բոլոր խաղացողների միջև, ապահովելով այն, որ նրանք, ովքեր որ ավելի նորարար են, ավելի հակված են նոր ներդրումների, խոշոր ներդրումների բարձր արդյունավետության, դրանք կարողանան զարգանալ։ Ես ձեզ մի բան ասեմ։ Հա։ Դե մենք մեր առաջարկը, ես արդեն ասեցի, մեր առաջարկը նաև որ իրենք նկարագրեն, թե ինչ է նշանակում անհավասար մրցակցային պայմաններ եւ դիմեն մրցակցության պաշտպանության հանձնաժողով։ Ինչ են դժվում, ասում են 13 դոլար, Wildberries-ը 2 դոլար է։ Իրենք 13 դոլար են վճարում, Wildberries-ը 2, ասում են ոնց է դա։ Ինչի համար։ Դե այդ այսպես ասենք փիլիսոփայական հարց է, որովհետև որոշ տեսակի ապրանքներ, ասենք հիմա եթե ես ուզենամ գնամ սնիկերս բերեմ, չեմ կարողանա անեմ, որովհետև կա խոշոր ներմուծող, որը ունի պայմանագրեր, կարողանում է անհամեմատ ավելի էժան գնով այդ ապրանքը բերի Հայաստան, քան թե ես կարողանամ դա անել։ Ինչ նշանակում, որ այստեղ մրցակցության խաթարում կա կամ որևէ այլ բան, հա։ Միշտ կա, ասենք, գիտեք, մոտ 20 տարի առաջ Հայաստանում սուպերմարկետներ չկային, գները բարձր էին, ստեղծեցին սուպերմարկետները, արդյունավետության, էֆեկտիվության հաշվին ապրանքի վերադիրները էապես իջան, այսինքն այս ամեն ինչ ինչ-որ տեղի ունենում, պետք է չմոռանանք, որ գլխավոր մարդը, ում տեսանկյունից պետք է նայել այս ամեն ինչին, դա սպառողն է, եթե կա ստեղծվել ավելի լավ, ավելի հասանելի ծառայություն Հայաստանում, ապա դա շատ լավ է, որովհետև սպառողները, հարցրեք տասնյակ կամ հարյուրազարավոր սպառողներին,
Սենք եթե ես դες հարցնեմ դուք Wildberries-ից ինչ որ բան առել եք թե չէ, պատասխանը բարձ դրական արինելու եւ հետեւաբար առաջարկում եմ դուք էլ պատասխանեք։ Ինչ մոտապես 3 ամիսի մարտիկ է։ Դե կարծում եմ որ պետք գործընկերները լավ են աշխատել այս առումով, լրացուցիչ հարկային պարտավորություններ են ստեղծել։ Հարցում ենք ինչու նոր իմացան։ Մենք աշխատում ենք, չէ, ես անձամ դրա մասին իմացել եմ երևի։ Օգտվում են։ Այդ հասցեմ փոխելով ապրանքներ գրել։ Չէ, չեմ կարծում, չէ։ Կարող են քերոքյան տնտեսվարողները դժգոհում են, ավելի ճիշտ մտավախություն ունեն, որ եթե այսպես շարունակվի, ես վերջին հարցն եմ։ Հա, հունվար կամ փետրվար ամսին, այլևս այստեղ իրենք հնարավորություն չեն ունենա ապրանք վաճառելու, դա իրենց հագուստի միակ միջոցն է, այսինքն Wildberries-ն ամբողջ ցանցը տարածվելու է Հայաստանում ու իր քաղաքացիներն այդպես իրենց առևտուրը կանեն, իսկ իրենք չեն ունենա աշխատանք։ Իրենց մտավախությունը սա է։ Դուք սրա եթե լավ ավելի լավ հնարավորություն ունենք, գիտեք, այսպեսի ստատիստիկա, որ աշխարհում բացվող ռեստորանների 90% հենց առաջին տարում էլ փակվում է։ Գիտեք այսպեսի ստատիստիկա։ Շնորհակալություն։Որոնք են հղի կնոջ աշխատանքային իրավունքներն ու արտոնությունները։ Աշխատող կինը գործատուին ներկայացնում է տեղեկանք հղիության մասին։ Գործատուն իր նախաձեռնությամբ չի կարող կնոջն ազատել աշխատանքից, մինչև հղիության և ծննդաբերության արձակուրդի ավարտը գումարած 1 ամիս։ Հղի կնոջ և մինչև 1 տարեկան երեխա խնամող աշխատողի պահանջով կարող է սահմանվել ոչ լրիվ աշխատանքային օր կամ շաբաթ։ Անհրաժեշտության դեպքում հղի կինը կարող է բժշկական հետազոտություն անցնել աշխատանքի ժամին։ Արգելվում է հղի կնոջը պարտադրել մեկնել գործուղման, իրականացնել արտաժամի աշխատանք, հերթապահություն, ներգրավել օրենսդրորեն սահմանված ծանր առանձնապես վնասակար աշխատանքներում։ Վտանգավոր գործոնների վերացման հնարավորություն չունենալու դեպքում գործատուն պարտավոր է կնոջը նրա համաձայնությամբ փոխադրել այլ աշխատանքի կամ տրամադրել լրացուցիչ վճարովի արձակուրդ։ Աշխատող կանանց տրամադրվում է 140 օր արձակուրդ, որից 70-ը հղիության և 70-ը ծննդաբերության։ Բարդ ծննդաբերության դեպքում հատկացվում է 155 օր արձակուրդ, որից 70-ը հղիության և 85-ը ծննդաբերության։ Միաժամանակ մեկից ավելի երեխաներ ունենալու դեպքում տրամադրվում է 180 օր արձակուրդ, որից 70 օրը հղիության, 110 օրը ծննդաբերության։ Նորածին որդեգրած կամ խնամակալ նշանակված, ինչպես նաև փոխնակ մոր միջոցով երեխա ունեցած աշխատողին, երեխայի կենսաբանական մորը տրամադրվում է արձակուրդ երեխայի ծնվելու օրվանից մինչև 70 օրական դառնալը։ Երկու եւ ավելի երեխայի դեպքում արձակուրդը տրամադրվում է մինչև նորածինների 110 օրական դառնալը։ Երեխայի ծննդից հետո 30 օրվա ընթացքում երեխայի հայրը եւս կարող է հնգորյա վճարովի արձակուրդ վերցնել։